Այժմ մենք կապ ենք հաստատել Ստրասբուրգում գտնվող Հայաստանյան պատվիրակության անդամ ազգային ժողովի падգամավոր Զարուհի Փոստանջյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Փոստանջյան։ Երեք ձեր հնչեցրած հարցը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ուղղված նախագահ Սերժ Սարգսյանին բավական մեծ աղմուկ է բարձրացրել, այն այսօր ամենաքննարկվող թեման է եւ սոցիալական ցանցերում եւ մամուլում, եւ ես հետեւյալ հարցն եմ ուզում տալ, ինչու որոշեցիք հենց այդ հարցը տալ, ինչու հենց կազինոյի մասին։ Ընդհանրապես 30 վայրկյանի ընթացքում ես կարող էի հարցադրում անել եւ այդ 30 վայրկյանի ընթացքում ես փորձել եմ անել այն հարցադրումը, որը հուզում է այսօր Հայաստանի Հանրապետության գրեթե 80% բնակչության։ Այսինքն կարծում եք, որ Հայաստանի 80%-ը ցանկանում է իմանալ իսկապես Սերժ Սարգսյանը խաղում է կազինոներում եւ Հայաստանի 80%-ը գիտի, որ Հայաստանում տիրում է անարդարություն, ընտրությունները կեղծված են, արդեն որևէ անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գիտեն, որ իրենց ձայնը, իրենց քվեն գողացել են եւ այսօր այդ գողություն, խազախություն եւ կազմակերպված հանցագործություն իրականացնող Սերժ Սարգսյանն է, դա գիտեն, այո, 80%-ը գիտի եւ հենց այնպես չէ, որ մենք հարց ենք հողում Սերժ Սարգսյանին եւ հարցնում, որ դու չներկայանալով որպես հայ ժողովրդի կամքի եւ իրավունքի լիազորությամբ օժտված անձ, դու ուղղակի խաղատներում ես անցկացնում քո ժամանակը եւ վատնում ես հսկայական միլիոնավոր գումարներ, որոնք պատկանում են հայ ժողովրդին եւ հենց այնպես չէ, թե ով է ձեր տեղ այդ գումարը մուզել եւ այդ հարցադրումը իրականությանը բացարձակ համապատասխանում է։ Դուք ունեք կոնկրետ փաստեր, տվյալներ, Տիկին Փոստանջյան, որ նախագահը խաղում է։ Հողում կկատարեն նաև Սերժ Սարգսյանի ներկայացուցիչի կողմից մատնանշված իր իսկ կողմից խաղամոլության վերաբերյալ, դա Վիկտոր Դավթյանն է, ով ինքը անձամբ այդ մասին հրապարակավ հայտնել է եւ այսօր էլ հանդիսանում է Սերժ Սարգսյանի ներկայացուցիչը Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին։ Փաստերը գիտեք ինչ, եթե մի երկրից այսպիսի հսկայական արտագաղթ է տեղի ունենում, մի երկրում երբ կան գումարներ եւ պետական բյուջեի կեսը ուղղակի թալանվում է եւ դրա մասին տեղեկություն հստակ պաշտոնապես ներկայացված է եւ մարդիկ պատժի չեն ենթարկվում, երբ սպանություն կատարող անձը, ով նաեւ Սերժ Սարգսյանի կողմից նշանակված էր մարզպետ եւ հենց իր հովանու ներքով է նա ազատվում պատասխանատվությունից, պատասխանատվություն ազատող այսօր դառնում է Հայաստանի ազատողը դառնում է պատասխանատվությունից ազատելու հեղինակը դառնում է հեղինակներից մեկ ավելի Գևորգ Փոստանյանը դառնում է Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ, սա մի արատավոր շփման։ Տիկին Փոստանջյան, իսկ դուք բավարարված եք նախագահի պատասխանով։ Գիտեք ինչ, այնքանով եմ ես կարող ասել, որ ես իմ պարտքը կատարեցի, որ նախ ասեցի, որ այս ամբիոնից եւ նաեւ հարցը երբ հնչեցնում էի, նաեւ հարցը նրա համար էր հնչում, որպեսզի նաեւ այդ պատվիրակներ եւ մեղսակիցներ, որովհետեւ Եվրոպան նույնպես իր մեղսակցությունն է ունեցել, Եվրոպայի բարձրաստիճան պաշտոնյաներ նույնպես իրենց մեղսակցությունն են ունեցել, տվյալ անձին ճանաչելու, այսպես ասեն, գործընթացի մեջ որպես Հայաստանի Հանրապետության նախագահ, եւ հենց այդ բանակցությունները եւ կարող եմ ասել բանակցություններ չեն, այլ պարզ առարկու իրենց համար հեշտ է իրականացնել հենց խաղամոլի հետ։ Կարող ենք ասել, որ ձեզ ոչ այնքան հարցի պատասխանն էր հետաքրքրում, որքան դա հնչեցնելը պարզապես։ Հարցի պատասխանը նույնպես հետաքրքրում էր։ Հոգեբանական տեսանկյունից ես կարող եմ ասել, որ Սերժ Սարգսյանին բացի միլիոնավոր եվրոներից եւ դոլարներից ոչ մի բան չի հետաքրքրում երջանիկ լինելու համար։ Իսկ ինձ համար երջանիկ լինելու համար ես ունեմ Հայաստան, ես ունեմ հայրենիք, բայց ես չունեմ ազատ անկախ եւ միակ։ Բայց նա պատրաստ էր այդ 70 միլիոնի կեսը ձեզ տալ։ Համար դա է պետք, այլ ոչ թե միլիոնավոր եվրոներ, ինչպես ինքն է կարծում։ Նրա համար իհարկե դա շատ կարևոր է եւ հենց ամբողջ քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության այդ տիրույթում է գտնվում է քաղաքական էլիտայի գաղափարը։ Ինչքան կարելի է հնարավոր է շատ հարստահարել մեր ժողովրդին եւ այդ միլիոնավոր գումարների շնորհիվ իրենց բավարարել իրենց պահանջները։ Իսկական դեպքում նրա պահանջը եղել է խաղաղություն այցելելը։ Բայց կարծես նախագահը պատրաստ էր, եթե ունենար այդ 70 միլիոնը կեսը ձեզ տար։
Իսկ դա գիտեք ինչ է նշանակում այս իշխանությունները ես առաջի անգամ չէ որ նման մարդկանց հետ ունենում եմ այսպես ասել աշխատանքի բնույթով ունենում եմ որոշակի շփումներ, դա իրենց վարքագիծն է, իրենց վարքագծի մեջ մտնում է մարդկանց փորձել այդ եթե զակ անակնկալ հարցի ժամանակ մարդը ավելի շուտ է իր հոգեբանական վիճակը միանգամից դրսևորում եւ հենց այս տիրույթում է գտնվում նա փորձում է ասել որ մենք քեզ կփորձենք նաեւ ինչ-որ ձևով աշխարհել նա չի գիտակցում որ մարդիկ կան որ միգուցե իր շրջապատում նման անդուն կան որ կարող է նա ինչ-որ գումարներ առաջարկել բայց չի հասկանում որ գումարները մի քանի մարդու համար են միգուցե երջանկության աղբյուր, բայց մեր համար երջանկության աղբյուրը ունենալ նորից եմ կրկնում ազատ, անկախ եւ միացյալ Հայաստան։ Հանրապետականները բավական սուր քննադատության են այստեղ ձեզ ենթարկել, չգիտեմ, տեղյակ եք ընթերցել եք նրանց տեսակետները ձեր հնչեցրած հարցի շուրջ, նաեւ կարծիքներ են հնչում, այսպես առաջարկներ ձեզ քարկոծելու, հա, այսպես պատժելու հետ կապված, ինչպես եք արձագանքում այդ սուր գնահատականներին, անգամ հնչող վիրավորանքներին։ Ճիշտն ասած, եթե մարդիկ կան, որ սուր քննադատություն ունեն անելու, թող քննադատեն առաջինը այն, որ մենք յուրաքանչյուրս մեր տեղում ունենալով Հայաստանի Հանրապետությունում հսկայական ծավալի աղքատ մարդիկ, ովքեր որ այսօր քաղցած են, հսկայական ծավալի արտագաղթ, հսկայական ծավալի սֆերային տնտեսություն, թող նրանք այդ մասին մտածեն եւ քարկոծեն դա։ Եթե ես եմ դրա մեղավորը, թող ինձ քարկոծեն, բայց ես ոչինչից չեմ վախենում, պատրաստ եմ դիմակայելու, դիմադրելու եւ շարունակելու պայքարը, որը իմ համար շատ կարեւոր է, որովհետեւ ես պատրաստ եմ այս պայքարին, ոչ միայն պատրաստ եմ, այլ Ինչը վերջ պայքարելու են, որպեսզի մեր երեխաները ունենան հայրենիք։ Ճիշտ է, որ Արփինեն է զիջել իր հարց տալու իրավունքը ձեզ, Արփինե Հովհաննիսյանը հանրապետական պատգամավոր։ Կան հարցադրումներ, ուզում եմ ասել, որ այստեղ Եվրոպայի խորհրդում Հայաստանի Հանրապետության պատվիրակությունը ներկայացված է 8 անդամով, Սահմանագետն է Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի եւ ոչ մեկը, այսպես ասած, ձայնի իրավունքի սեփականություն, սեփականության վկայական այստեղ չունի։ Բոլորս հավասար իրավունքներով օժտված ենք, յուրաքանչյուր պատվիրակունի 3 ելույթի իրավունք այս ամբողջ նստաշրջանի ընթացքում, հետեւաբար ով որ ելույթ չի ունենում Այստեղ արդեն համաձայնեցած, որտեղ հնարավոր չի, որ 4 պատվիրակ նույն թեմայով ցանկանան ելույթ ունենան։ Այստեղ պարտավոր են մեկը մյուսին փոխարինեն եւ շահարկել այդ հանգամանքը, որ ինչ-որ մեկը ինձ դիճել է, դա ուղղակի կարող եմ ասել անհետություն է։ Հովիկ Աբրահամյանն է կարծես հայտարարություն արել, ասելով, որ ցանկանում է ձեզ հանել պատվիրակության կազմից, Եվրոպայի խորհրդում հայաստանյան պատվիրակության կազմից։ Նման փորձ գիտեք, որ արվել է տարիներ առաջ, որ նա ցանկացել է ինձ Եվրոպայի խորհրդի կազմից հանել, եւ նման փորձը արդեն դուք նաեւ տեղյակ եք, որ Հայաստանի պատվիրակության ընդհանրապես լիազորությունները ցանկանում էին դադարեցնել, եւ հենց այդ դադարեցման բանակցությունների հիմքում ընկած է եղել այն հանգամանքը, որ յուրաքանչյուր պատվիրակ Եվրոպայի խորհրդի լիազորված է ներկայանալ, այդ նաեւ այն ընդդիմությունը բոլոր խմբակցությունները պարտավոր են ներկայացված լինել Եվրոպայի խորհրդում եւ այստեղ ունենալ ձայնի իրավունք։ Եթե նման ապօրինի ոտնձգություն կլինի որևիցե մեկի կողմից, դա կունենա համահունչ պատասխան։ Մենք պատրաստ ենք, ցանկանում են պատերազմել, ինչպես բազմիցս նշել եմ, թող փորձեն։